Լևոն Տեր-Պետրոսյանը քաղաքական պոպուլիզմի դռները բացեց, Նիկոլ Փաշինյանը մտավ ու փակեց ներսից, բոլորին դուրս նետելով, այդ թվում հենց իրեն՝ Տեր-Պետրոսյանին։ 2012 թվականին Փաշինյանը Տեր-Պետրոսյանի շնորհիվ դարձավ պատգամավոր, բայց նույնիսկ դրանից առաջ՝ 2008-ի արյունոտ մարտի 1-ի ժամանակ, նա Լևոնական ճակատի հիմնական ղժղժան տղան էր։ Տեր-Պետրոսյանն է նրան սարքել քաղաքական կերպար, նետելով նրան փողոցային խառնակչության առաջին գիծը՝ մամլո խոսքի անվան տակ ատելության քարոզ անելու համար։ Այդ նույն ատելությամբ Փաշինյանն այսօր խփում է իր քաղաքական հոգեհորը, ասում է՝ Տեր-Պետրոսյանն ընտրությունների կեղծման հիմնադիրն է, այսինքն՝ Փաշինյանն իր պատգամավոր դառնալը պարտական է ընտրակեղծարարին։ Ու սա ասում է այն մարդը, ում կարիերան ամբողջությամբ խարսխված է ուրիշների փառքի մնացորդների վրա, երբ պետք էր, Տեր-Պետրոսյանին անվանում էր իր մի հանճարեղ տեսաբան, հիմա պետք է, դարձրել է ժողովրդի թշնամի ու կդարձնի։ Ո՞ւմ եք զարմացնում, պարոն Փաշինյան, դուք քաղաքական պարտքի զգացում չունեք ոչ մեկի հանդեպ, ոչ սպանված զինվորի մոր, ոչ արցախցի փախստականի, ոչ էլ ձեր քաղաքական ծնողի։ Ձեր մեջ կա մի բան, որ սովորական դավաճանությունից էլ ստոր է, դա է ուրացումը։ Եվ դա չի բուժվում, դուք անբուժելի հիվանդ եք, ու դա մենք արդեն արձանագրել ենք։ Իսկ Տեր-Պետրոսյանը, եթե այսօր դառնացել է, թող չմեղադրի ոչ ժամանակին, ոչ էլ Նիկոլին։ Հետ շրջվեք ու լավ նայեք։ Դուք եք ստեղծել այս հրեշին, դուք եք նրան բերել դաշտ, նրան շուն եք դարձրել Արցախի դեմ, բայց այդ շունը հիմա խելագարվել է ու կծում է հենց ձեզ, ինչպես ժողովուրդն է ասում, շունն իր տիրոջն է կծում։ Վերջում մի հարց. Նիկոլ Փաշինյանի հետ համագործակցողների ճակատագիրը տեսնելիս դեռ մարդ մնացե՞լ է, ով կկասկածի՝ ուրացողին երբեք չի կարելի վստահել։ Ես երեկ նաև նկատեցի Facebook-ում, սոցիալական ցանցերում ակտիվ քննարկումներ, հասարակության մի շերտ կա, որը բնական, այսպես հակադարձում է Նիկոլ Փաշինյանին բոլոր պարագաներում և անգամ աբսուրդի աստիճանի հասնող, որ այդ մարդիկ պաշտպանում էին Տեր-Պետրոսյանին, ասելով՝ ոչ, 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 Տեր-Պետրոսյանը ընտրակեղծարար չէ։ Այո, Նիկոլ Փաշինյանը սրիկա է և իր սրիկայությունները շարունակում է եկեղեցու նկատմամբ։ Այո, Տեր-Պետրոսյանը լավ է արել, որ գնացել ու աջակցություն հայտնել Ամենայն Հայոց կաթողիկոսին, բայց դա ամենևին չի ջրում Տեր-Պետրոսյանի մեղքերը, և այո, Տեր-Պետրոսյանը Հայաստանում ընտրակեղծիքների հիմնադիր հայրն է։ Էնպես որ չի կարելի Փաշինյանին հակադարձելու համար ուրանալ ճշմարտությունը, և չի կարելի անհանգստանալ, որովհետև ինձ համար Տեր-Պետրոսյանը և Նիկոլ Փաշինյանը այս վեճը ներընտանեկան վեճ է, հա։ Եթե կա խնդիր, ապա սպասեք, թող Տեր-Պետրոսյանական Արսեն Թորոսյանը, Լիլիթ Մակունցը, Ավետ Պողոսյան, հա, որոնք Տեր-Պետրոսյանի շնորհիվ քաղաքական ասպարեզ են եկել, հայտնվել են նաև Նիկոլ Փաշինյանի թիմում, նրանք հակադարձեն Նիկոլ Փաշինյանին, կամ եթե չեն կարող հակադարձել, չեն կարող նույն որակի պատասխան տալ Նիկոլ Փաշինյանին, ապա թող հրաժարական տան և թողնեն իրենց պաշտոնները որպես դեմարշ։